Իմ անունը Շուշան է, ես փոքր տարիքից որոշել եմ, որ դառնալու եմ նկարիչ։ 2011 թվականին Թումոն բացվեց ու ես առաջին ուսանողներից էի ու Թումոյի միջոցով ծանոթացա անիմացիային ու որոշեցի դառնալ անիմատոր։ Bonjour, je suis Hasmin Karakelian en Arménie. Je suis devant l'école des technologies Web Toumo à Yerevan et je vais vous surprendre. Parmi les élèves, il y a presque autant de filles que de garçons. C'est vraiment rare dans le monde de l'informatique. Moi, je suis très fière de cela et j'ai voulu savoir comment cette école est arrivée à ce résultat. A ouvert ses portes en l'an 2011 et dès le début, on a vu beaucoup d'inscriptions de filles avec l'accord de leurs parents. L'Arménie à l'époque avait soif de nouvelles technologies. Je pense aussi que c'est le design des lieux, les meubles qui bougent, les couleurs, tout ça a rendu vraiment attractif par tout le monde, y compris des filles. Et après, c'est l'attitude des professeurs qui a créé l'égalité. Shushan est une des premières élèves de Toumo. Իմ անունը Շուշան է, ես փոքր տարիքից որոշել եմ, որ դառնալու եմ նկարիչ։ 2011 թվականին Թումոն բացվեց ու ես առաջին ուսանողներից էի ու Թումոյի միջոցով ծանոթացա անիմացիային ու որոշեցի դառնալ անիմատոր։ Ես իրականում տարբերություն չեմ տեսել Թումոյում աղջիկ սեր, տղա սեր, այսինքն Թումոյում տարբերությունները երբեք չեն եղել ու խմբում գրեթե հավասար են եղել միշտ մի քանի աղջիկ ավել կամ մի քանի տղա ավել ու տարբերություններ դասընթացավարների կողմից, workshop leader-ների կողմից երբեք չեն եղել։ Ici, les professeurs ne font pas l'attention à l'âge ou au sexe, même pour enseigner le codage informatique ou l'animation. Naré adore cette ambiance. Il y a même des cours de sport pour montrer aux filles qu'elles sont capables de tout. Թումոն ինձ օգնեց, որպեսզի ես ունենամ այն մտածելակերպը, որ բացարձակ կապ չունի, որ աղջիկ եմ թե տղա եւ ծրագրավորումը դա բոլորի համար է։ Ամենաոգևորիչ դասընթացներից մեկը, որ ես մասնակցել եմ, դա ծրագրավորելով միտքը եւ մարմինը դասընթացն է։ Դասընթացի նպատակը այն էր, որ մենք զբաղվում էինք ծրագրավորմամբ եւ միաժամանակ մայթայի թաիլանդական մարտարվեստով, այսինքն մենք մարզում էինք ոչ միայն մեր միտքը, այլ նաեւ մեր մարմինը։ Դասընթացավարը մեզ ամեն օր ոգևորում էր ու այնքան դուխ էր տալիս, ասում էր դուք գել եք, դուք ամեն ինչ կարող անեք։ La philosophie générale de cette école est l'égalité totale entre les élèves. La directrice est la plus grande avocate de cette idée. Aujourd'hui, pour une société ou bien pour une organisation comme la nôtre, c'est très important d'avoir de bons éléments. Petit à petit, c'est le meilleur qui gagne. Et si ce sont des filles, chapeau, pourquoi pas. On doit donner la même chance et je crois qu'en respectant les deux, on aura toujours l'égalité. Voilà, c'est la liberté, l'égalité et le désir qui sont des moteurs pour attirer beaucoup d'étudiantes. Shushan Enare conseille à toutes les jeunes filles d'être têtues et de ne pas avoir peur pour construire leur avenir dans les nouvelles technologies. Անիմացիան հնարավորություն են տալիս ֆրիլանս աշխատել, դու կարող ես աշխարհի ցանկացած կետից տարբեր երկրի մասնագետների հետ աշխատել, շփվել։ Թումո ուսանողներով ստեղծեցինք Նետոյի առասպելը հակակոռուպցիոն խաղը, որի նպատակն էր պայքարել խաղի միջոցով, պայքարել կոռուպցիայի դեմ, ցույց տալ կոռուպցիայի վատ ազդեցությունը մեր միջավայրում։ Նաև ուղարկել ենք խաղը Գերմանիա, որը մրցանակով վերադարձել է Հայաստան։ Այսօր Հայաստանում կան բոլոր հնարավորությունները մասնագիտապես աճելու, առաջ խաղացում ապրելու եւ կարծում եմ ֆինանսական առումով իմ մասնագիտությունը տալիս է հնարավորություն բարձր աշխատավարձ ստանալու եւ բարեկեցիկ ապրելու։ Voilà, en Arménie, on est fiers d'avoir des programmatrices informatiques, des codeuses, des créatrices graphiques. Savez-vous que toutes ces professions existaient au féminin? Et chez vous, est-ce que les métiers technologiques sont ouverts aux femmes? Racontez dans les commentaires et allez voir d'autres vidéos des haut-parleurs.